հայեր ջան, մենք հիմա խաղում ենք +1 կլավիատուրայի վրա քայլելու ժամանակ։ Ինչպես տեսնում եք, հիմա admin abuse-ը, ես արդեն 184-րդ level եմ, բայց անցած անգամ երևի հիշում եք, ես 121-ն էի ոնց որ։ Ես ունեմ 32 միլիոն բաբեթ և ինվենտարումս կա աուրաներ, նոր աուրա եմ առել, այսպիսի, և նոր sled եմ առել, դա կոսմический sled-ն ա, X100։ Ուրիշ ոչ մի բան իմ մոտ չի փոփոխվել, ամեն ինչ նույնն է։ Կտեսնվենք, երբ որ այս беговой дорожке-ին մնա շատ-շատ քիչ ժամանակ, մոտավոր կես րոպե, և կտենանք, որ уровень եմ ես արդեն հանել։ Հայեր ջան, ես վերադարձա, բայց ինչպես տեսնում եք, սա արդեն կորել է, իսկ ինչի ա կորել, որտեվ արդեն պրծավ, ստե մեկը կա X9 скоростьով вообще։ Դուք երևի հարց կտաք, ոնց եմ ես հիմա 154 скорость, եթե ես եմ վաղտ 184 էի։ Ես ուղղակի перерождение եմ տվել ու հիմա ես X5-ի տեղը ստանում եմ X25։ Հիմա ես վայրկյանը ստանում եմ 82 միլիոն։ Ես շատ եմ ուզում առնել այս sled-երից էս 50 միլիոնանոցը, նենց որ ես գնում եմ այդ բաները, победаները ֆարմից անելու։ Բայց ինչպես տեսնում եք, իմ уровень-ը այդքան լավը չի։ Անվախտ 180-ով շատ հեշտ էի համար է սաղ անցնում։ Դե, բայց կտեսնվենք, երբ որ իմ մոտ լինի արդեն 50 միլիոն։ Հայեր ջան, ես վերադարձա, բայց հիմա դուք երևի կտեսնեք, որ ես հասա 50 միլիոն։ Բայց այստեղ կա մի բայց։ Ես հասկացա, որ ես չեմ կարող հենց հիմա, այլ ճիշտ ֆիզիկապես կարամ, այդ 50 միլիոնանոց այդ sled-ը առնեմ, բայց այդ ինձ вообще ձեռ չի տա, որտեվ եթե ես այդ 50 միլիոնանոց առնեմ, մոտ կլինի 0, և այս 15 միլիոնանոցը չի լինի, և իմ մոտ уровень-ս շատ չի հելնի։ Դրա համար ես պետք է ևս հələ 15 միլիոն հավաքեմ։ Կտեսնվենք, երբ որ իմ մոտ լինի 65 միլիոն։ Հայեր ջան, ես եկել եմ, ինչպես տեսնում եք, ինձ մնացել է վերջին անգամ վերցնելս 250 հազար ու ես կկարողանամ համ իմ ուզած sled-ը առնեմ, համ էլ կկարողանամ պահպանել իմ այս 15 միլիոնի улучшениян։ Դե, sled-ը ու след пустоты։ 50 միլիոնով առա, դուք երևի հիշում եք, որ 89 միլիոն էի ես ստանում ամեն քայլից, իսկ հիմա 825։ Նայեք ինչքան արագ եմ ես կարողանում հիմա նոր level հանել։ Շատ-շատ լավ է սա։ Ես արդեն հաջորդ level-ին եմ հասել։ Սա ինձ շատ-շատ օգնեց։ Իսկ հաջորդ sled-ը արդեն 500 միլիոն է, իսկ ես դա արդեն հաստատ չեմ հավաքի։ Բայց կհավաքեմ огненный աուրայի համար կամ արդեն կարող է էլեկտրический աուրայի համար։ Բայց այսօրվա համար արդեն վերջ, կտեսնվենք հաջորդ վիդեոյում։